Պարուհի Սոֆի Դևոյանն Ինստագրամի էջում հարցուպատասխան է կազմակերպել և խնդրել նշել օրեր, իսկ ինքը պատասխանի, թե այդ օրն ինչ օր է եղել իր համար։ Հետևորդներին հետաքրքրել է 07/07/2020 ամսաթիվը։ Սոֆին սիրելիի հետ տեսանյութ հրապարակել և գրել. Մեր օրն է, այդ օրվանից սկսել է մեր պատմությունը, ամեն ամիս այդ օրը նա ինչ-որ սիրուն բան է կազմակերպում ինձ համար։ Այս ամիս լրանում է մեր 1 տարին, բայց աշխատանքի բերումով իրարից հեռու ենք, նշելը կմնա օգոստոսին։ Պարուհուն հարցրել են նաև, թե որ օրն է եղել ամենաերջանիկը։ Վերջին շրջանում ամենաերջանիկ օրերը շատ են, հետո մի առանձին օր կպատմեմ իմ կյանքի կարևորագույն օրերի մասին։ Ամենաերջանիկ օրս այս մարդու հետ անցկացրած օրերն է, պատասխանել է նա և հրապարակել իր սիրելիի ու իր լուսանկարները։